Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ քիչ առաջ աշխատանքային այցով ժամանել է Ռուսաստան, որտեղ նախատեսված է Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի նախագահի և Ադրբեջանի նախագահի եռակողմ հանդիպումը։ Վարչապետի աշխատակազմի փոխանցմամբ Փաշինյանը մայիսի 25-ին Մոսկվայում կմասնակցի Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի հերթական նիստին։ Այցի շրջանակներում տեղի կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի նախագահի հանդիպումը։